Այդ միջոր այժմ 4-ն է, ֆյուչերեն կներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը և կսկսենք խորաքիրներով։ Մխտարայի մեջ Շակիբ Իրսլենի անվան մզգիտի փացումը կգադարվի։ Կասիմի խոսքով անգայունությունը պիտի շարունակվի, եթե այն նախակա չընդրվի։ Դերձորի ուղղությամբ ամերիկյան նոթային հարձակումը թուր կփանա ձանր անպաստանություններով։ Հովանավորությամբ և ներկայությամբ Հանրապետության մուֆտի Շեյխ Աբդուլլատիֆ Դրյանի և ողբացյալ իշխանուհի Մեյ Իրսլենի մահվան 3-րդ տարելիցին արդիվ ժողովրդավարական հանդիպում խորհրդարանական համախմբումի նախագահ երեսփոխան Ուալի Ջմլատ կազմակերպեց հանդիսությունը պաշտոնական փացումը կատարելու համար Շակիբ Իրսլենի անվան մզգիտին Մուխտարայի մեջ։ Հանդիսության ներկա գտնվեցան քաղաքական, ընկերային, զինվորական, ապահովական, մշակութային և քաղաքապետական անձնավորություններ։ Ժմլատ հայտարարեց, որ համաշխարհային զարգացումները և ահաբեկչության թեմ պայքարը մեզի կբարդավորեցնեն գրոնքը ընկալել հավաքական պատասխանատվությամբ։ Իսկ Հանրապետության մուֆտին ցավ հայտնեց նոր նախագահի ընտրության ցախողության և կառավարության ու խորհրդարանի անկորձության համար։ Այն նաև շեշտեց երեսփոխան Ուալի Ջմլատի անվտանգության պահպանման կարևորությունը։ Հեզբալլահը վերստին փորձեց խուսափել նոր նախագահի ընտրության և ընդրական նիստերու խոչընդոտումի մեջ իր պատասխանատվությունն և գուսակցության ընդհանուր քարտուղարի դեղագալ Նաիմ Խասեմի միջոցով Սեուդագան Արապյան և նախկին վարչապետ Սադլ Հարիրին պատասխանատու համարեց նոր նախագահի ընտրության ցկցկումին։ Հայտարարության մեջ Խասեմը հայտարարեց, որ նախագահական ուղին հստակ է և գարաշնորթե միայն երեսփոխան Միշել Աունին, ուստի անոր ընտրությունը հետաձգել է և խոչընդոտել է ավելի ևս կպարտացնե երկրին մեջ տիրող գացությունն ու լարվածությունը։ Խասեմ պատրաստակամություն հայտնեց մասնակցելու նոր նախագահի ընտրության նիստին, եթե նախագահը պիտի ընտրվի երեսփոխան Միշել Աունը։ Լիբանանյան ուժեր գուսակցության հաղորդակցության հարցերու պատասխանատու Մելհեմերի Եշի հայտարարեց, որ իրենք կհաղորդակցին Մուստաբել Հոսանքի իրենց տաշնակիցներուն հետ երեսփոխան Միշել Աունի նախագահի ընտրության համար։ Անորամացային Լիբանանյան ուժեր գուսակցությունը հանձնարու կմնա նախկին վարչապետ Սադլ Հարիրի հետ իր տաշինքին և գհավադա, որ Հեզբալլահը գլխավոր պատասխանատուն է նախագահական ընտրություններու ցկցկումին։ Երեսփոխան Անտուան Զահրա իր գարկին նշեց, որ գալերի չէ համակոյակցիլ Աբորինի զենքի երևույթին հետ։ Աբովական դեղեկություններ նշեցին, որ Ակարի Մինիարա քյուղի բնակիչներեն Խելդի Եշեդիա մահացած է Զահլեի Կսարա շրջանի Բայթումին իր գրած վերկերում պատճառով։ Նշենք, որ Բայթումը դեղի ունեցած էր 20 օր առաջ։ Սուրյո հարցով ռուս-ամերիկյան դարագարձությունները երեք պարտացան դերձորի օդակայանի մոտակա լերան ուղությամբ ամերիկյան օդային հարձակումներու լույսին տակ, որոնց հետևանքով սպանվեցան կամ վիրավորվեցան սուրյական ուժերեն մոտ 200 զինվորներ։ Ամերիկյան հարձակումները կորզադրվեցան 40 վայրկյաններու ընթացքին, մինչ հարձակողմը ավելի ուշ հայտարարեց, որ գարձած է, թե տիրախ կթարցնե իսլամական պետություն գազմագերբության թիրքերը։ Ռուսիո արդակին կորձոց նախարարությունը հաղորդակրությամբ նշեց, որ ամերիկյան հարձակումները արդյունք են Մոսկվայի հետ համագարկումը մերժելու Վաշինգտոնի թիրքորոշումին։ Ռուսերը նաև ամերիկացիներուն գոչուղեցին ամբողջական հետաքննություն կատարելու, հույս այտնելով, որ նշյալ կորձողությունները չլան Դաեշին զորակցելու քայլեր։ Միացյալ Նահանգներ իր գարկին Ռուսիան անպաստանեց Սուրյո զինաթաթարը չհարկելու մեջ։ Մագի մոտ Միացյալ Նահանգներում նաև ներկայացուցիչին համաձայն Սուրյո վարչակարգը միջազգային օրենքները գխախտե քաղաքացիներ ռմբակոծելով։ Արաբական Թաշինքի ռազմական օդանավերը հարձակումներ կործեցին Եմենի մեջ, տիրախ դարձնելով Հուսի միլիսներուն թիրքերը Զմար նահանգի զանազան շրջաններուն մեջ։ Ապահովական դեղեկություններուն համաձայն Հուսի պոստները մարզական դաշտում վերաձաձ էին զինյալներ հավաքելու և մարզելու Գետրոնի, որմէ հետ կանոն գուղարգվեին ռազմական ջագատներ։ Մարզադաշտին վրա հարձակումներ տեղի ունեցան 3 առիթներով։ Լիբիո մեծ զինյալ փախումները վերսկսան երկրի արևելյան քարյուղային Մահիգի շրջանին մեջ զորավար Խելիֆա Հաֆտարի և ասկային համախոհական կառավարության ուժերում միջև, որոնք ստանցնած են քարյուղային կետրոններուն անվտանգությունը։ Հաստատություններու բահակակունթը առաջացավ Ռասլանովի և Սեդրայի նահանգիստներուն ուղությամբ և դիրաբեդեց անոնց, որմէ հետ կարյունալի մարդերը սկսան երկու գողմերուն միջև։ Առնվազն 17 ընտիկ զինվորներ մահացան, երբ զինյալներ հարձակումը կործեցին հնդկական զինվորական գետրոնի վրա Քաշմիրի հնդկական հատվածին մեջ։ Պանագի հյուսիսային կոդիի ղեկավարությունը նշեց, որ փախումներ տեղի ունեցած են ահապեկչական հարձակումեն առաջ, որոնց հետևանքով սպանված են 4 հարձակող զինյալներ։ Հնդկաստանի նախագահը առաջին մեկնաբանությամբ խոստացավ հետապնդել և բաժել անձակորձները։
Միացյալ Նահանգներու զանազան շրջաններու մեջ դիրեց լարվածություն։ Քանի մը քաղաքայիններ վիրավորվեցան Մինեսոտա Նահանգի Crossroads գետրոնին մեջ կատարված թաշունահարումի պատճառով։ Ոստիկանությունը նշեց, որ սպանած է ոճրակորձին և բացած հետաքնություն, իմանալու համար գործողության թերթավաճառները և ահապեկչական ըլլալու հավանականությունը։ Նախաբես քանի մը անցեր վիրավորված էին Մենհեթենի մեջ տեղի ունեցած բայթումի մեհեդևանքով։ Նախնական տեղեկություններուն համաձայն, բայթումը տեղի ունեցած էր սկսպնակներու ցերան պատրաստված ագանի մեհեդևանքով։ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա հայտարարեց, որ երկրի նախագահական ընտրություններուն ժողովրդավարներու գուսակցության տեղնածու Հիլերի Քլինթոնին ինպաս չքվեարկելը պիտի համարվի անձնական վիրավորանք իր անձին։ Քլինթոն կարողություն ունի շարունակելու մեր իրակորձած հաշողություններու ուղի, նսավ Օբամա։ Ան նաև թադաբարդեց հանրապետականներու գուսակցության մրցակից Դոնալդ Թրամփի թիրքորոշումները և նշեց, որ Թրամփ կգրվի քաղաքացիական իրավունքներուն և հավասարության սկզբունքներուն թեմ։ Մոտ 111 միլիոն ռուսեր գուղվեցան քվեադուպեր ընտրելու համար պետական դումայի 450 երեսփոխանները։ Քվեագետրոնները քաղաքայիններուն առջև բացվեցան արավոտյան ժամերեն սկսյալ։ Գագնգալվի, որ կորձող դումայի խորհրդին մաս կազմող գլխավոր 4 կուսակցությունները կրավեն առաջին թիրքերը։ Գլխավորությամբ նախագահ Վլադիմիր Պուտինի հիմնած Միացյալ Ռուսիա կուսակցության, որուն ղեկավարն է վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Իսկ այժմ գնացինք ցանցումային դատարի որմեի հետ, տեսանյութեր հայոց աշխարհը։Հայաստանի պատմամշակութային կարևոր վայրերեն մեկը կհանդիսանա Արին Փերթը, զայն կներկայացնենք հետևյալ տեսանյութով։ Արին Փերթ փլուր հնավայրը, որ մաս կգազմեր Վանի թագավորության, կգտնվի Էրեբունի քաղաքադեղի Երևան-Էրեբունի համայնքին մեջ։ 1879 թվականին փլուրի ստորոդին հայտնաբերվեցավ Արին Փերթի ուրարդական առաջին սեբակիր արձանագրությունը։ Արգիշտի առաջինի կողմը միջնապերտին մեջ հացահատիկի շտեմարան կառուցելու մասին։ Արին Փերթը 1894 թվականին ուսումնասիրած է ռուս հնագետ Իվանովսկին։ Բարբերական բեղումները սկսած են 1952 թվականին Խորհրդային Հայաստանի գիտություններու ակադեմիո հնագիտության և ազգագրության հիմնարկի Մոսկվայի Պուշկինի անվան թանգարանի և ճարտարապետական հուշարձաններու բահբանության և վերականգնման վարչության համատեղ արշավախումբի կողմէ։ Արին Փերթը հիմնադրված է ուրարդական Մենուա թագավորի որդի Արգիշտի առաջինի կողմէ նախքան Քրիստոս 782 թվականին, որպես երկրի հյուսիսային սահմաններու ռազմական հզոր Փերթաքաղաք։ Արին Փերթին մեջ կգտնվին Սանտուրի Պենի և Էրիմանայի որդի Ռուսա III-ի 23 սեբակիր արձանագրությունները, ինչպես և Խեցեղեն, Գնիկներ, Ջարմանտներ, Աբարանչաներ, Ուլունքներ, Նեդերու բրոնզե ծայրագալներ, 4-րդ տարու Միլետ քաղաքի արծաթե դրամներ, Ակեմենյան ժամանակաշրջանի արծաթե ռիդոններ, երկաթեսանց և այլն։ Արին Փերթի հնագիտության նյութերու շարքին գտածվին նաև այն արարգաները, որոնք գտնված են Գարմիր փլուրի բեղումներուն ժամանակ, բայց պատրաստված եղած են Արին Փերթի մեջ, ինչպես բրոնզե վահաններ, սաղավարտներ, գաբարջներ, թասեր և ցիասարքի մասեր։ 1950-68 թվականներու բեղումներուն ընթացքին Արին Փերթի միջնապերտին մեջ բացված են շուրջ 100 սենյակներ, դահլիճներ, փակ, միջանցք, որոնք շրջապատված եղած են հզոր Փերթաբարի սպով։ Այստեղ կառուցված էր Արգիշտի առաջինի բալադը՝ Աուսի դաջարով, 2 ներքին փակ, 4 սյունազարդ դահլիճներ, որոնց մեկը վիթխարի 5 սյուներով երկայնական առանցքի և շինարարական արձանագրությամբ խարիսխներու վրա։ Միջնապերտի մույս խոշոր գարույցը, որ հիմնադրված է նույնպես Արգիշտի առաջինի օրոք, Խալդի Աստուծո դաջարն է։ Անիգա բրված է լայնական ուղությամբ, ճակատային մասին մեջ ունի աշտարակ և թեթև սյունաշար, որոնք կգազմեին ներտաշնակ միասնություն։ Բալադի և դաջարը եղած են ջոխ սևավորված։ Անոնց բադերը զարդարված էին աշխարհիկ ու բաշտամունքային բնույթի քուինսկուին որմնանգարներով։ Ակեմենյան Իրանի դիրաբեդության ժամանակաշրջանին ուրարդական շենքերը վերագառուցված էին համապատասխան նոր բանջարներուն, որուն հետևանքով ստեղծված էին դահլիճը և գրագի դաջարը։ Հայաստանի մեջ հետանոսական շրջանեն բաբանված հազվակյուտ կոթողներեն կհանդիսանա Կարնիի դաջարը, որ Հայաստանի Հանրապետության մշակութային և պատմության անշարժ հուշարձան է։
Ավանդություններեն մեկնելով հայ մեծանուն պատմիչ Մովսես Խորենացին, Քառնիի հիմնադրումը կվերակրե Հայկ Նահապետի ձոր քեղամին, որուն թորան Քառնիի անունով ալ իբրև թե կոչված է Քառնի։ Քառնիի թերը մեծ է հատկապես հելլենիստական շրջանին և անոր հաջորդած տարերուն հայկական մշակույթի էական քիձերը վերհանելու տեսանկյունեն։ Այդ շրջանի քաղաքներու կառուցապատման, ջարդարապետական ու գենցաղային արժեքներու մասին հիացմունքի խոսքեր ցկած են օդար պատմիչներ՝ Ստրապոնը, Բլուդարկոսը, Աբիանոսը։ Անոնց վկայություններ են ագնհայ դե, որ հայերը, փոխարնելով արևելքի և արևմուտքի քաղաքագրթության լավագույն դրսևորումները, հատկապես քաղաքաշինական նվաճումները, իրենց երկրին մեջ ստեղծած են քաղաքային կյանքի նոր դիպմը, որ օրինակ պետք է ծառայեր հարևաններու համար։ Խոսելով հայկական մշակույթի մասին, Նիկողայոս Մարը գրե, որ հայ ժողովուրդը քեղարվեստի ազնվացող նմուշներ գուտա բռնակալներու, ամեն ասկի մատչելի ճարտարապետական քիձերու ներդաշնակ երաժշտությամբ։ Հայաստանի մեջ քրիստոնեության պետական գրոնք հրճագում են ետք, նոր գրոնքի քարոզիչները զորքերու միջոցով ամենամոլի գրկոդությամբ ոչնչացուցին երկրի նախաքրիստոնեական շրջանին ստեղծված հետանոսական բաշտամունքի քրեթե բոլոր հուշարձանները։ Միայն առանցին դեղերու մեջ որոշ մեհյաններ հարմարացվեցան նոր գրոնի պահանջկներուն և վերածվեցան քրիստոնեական բաշտամունքի դաջարներու կամ ծառայեցին աշխարհիկ նպատակներու համար։ Նման հազվագյուտ երևույթ է Քառնիի դաջարը։ Արդեն բարձված է, որ ամրոցի այժմ գիսավեր բարիսպները կառուցված են Քրիստոսի առաջ երրորդեն երկրորդ տարերուն։ Քրիստոսի առաջ առաջին թարուգեսերուն զայն ավերած են հրոմեական զորքերը, սակայն Քառնին վերականգնած է հայտակավոր դրտատ առաջինի շնորիվ։ Արդաշեսյան և արշագունյաց թագավորներու օրով Քառնին եղած է նշանավոր ամրոց, զորագայան և ամարանոց, իսկ 4-րդ տարուն եպիսկոպոսանիստ բնակավայր։ Ամրոցը ավերված է արաբական նվաճումներու ժամանակ, վերականգնված է 10-րդ տարու սկիզբը Աշոտ 2-րդ Փակրադունիի օրով։ Քառնիի ամրոցը ավելի քան կես հազարամյակ եղած է հայ արքաներու ամառնային նստավայրը։ Գենթաթրվի, որ դաջարը նվիրված եղած է արևի աստված Արեք Միհրին։ Քառնիի բեղումներուն ընթացքին հայտնաբերված որոշ բեգորներու ուսումնասիրությունը Նիկողայոս Մարը աղեցին այն եզրակացության գուտա, որ քրիստոնեական գրոնքի ընդունում են ետք հեթանոսական դաջարը վերակառուցված է և անոր մեջ ստեղծված է եկեղեցի։ Այդ տեսակետը կբաշտպանեն քանի մը ուսումնասիրողներ, սակայն 1970-ականներու վերականգնողական աշխատանքներուն հսկած Ալեքսանդր Սահինյանը համագարձիկ չէ։ Անոր համացային եկեղեցին եղած է, բայց կառուցված եղած է դաջարի արևմտյան կողմը։ Այդ եկեղեցին կառուցված է 7-րդ տարուն, որուն ավերակները ցարտ կգտնվին նույն տեղը։ 1679 թվականին Քառնի դաջարը դաբալած է ուժեղ երկրաշարժի հետևանքով։ Կործանված դաջարի մասերը, նրպականտակ սյուներու գդորները և բադերու քարերն ու խոյակները ինգած են դաջարի շուրջը, ինչ որ հնարավոր դարձուց դաջարի վերագազմավորումը իր նախնական դեսքով։ 1911 թվականներուն Նիկողայոս Մարի հնակիդական արշավախումբը առաջինը բեղած է Քառնիի հեթանոսական դաջարը, իսկ այնուհետև Հայաստանի գիտություններու ակադեմիայի արշավախումբը։ Քառնի դաջարի վերագանքման նախագիծը Հայաստանի կառավարությունը հաստատած էր 68-ի վերջին։ 1969 թվականի հունվարին սկսած են վերագանքման աշխատանքները, զորս ղեկավարած է Ալեքսանդր Սահինյանը։ Վերագանքումը ավարտած է 1975 թվականին, դաջարի կառուցում են ուղիղ 19 տար և գործանում են շուրջ 3 տար անց։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք խորակիրները։ Մխտարայի մեջ Շակի Պերստանի անվան մզգիտի փացումը կկատարվի։ Կասիմի խոսքով անգայնությունը պիտի շարունակվի, եթե այն նախակարճ ընդրվի։ Դերեզորի ուղղությամբ ամերիկյան հարձակումը թուր կփանա ձանր անպաստանություններ։ Ֆյուչերը ներկայացրեցինք հայերեն լուրերով հաղորդումը։